Վայելիս ենք ասում մեր շատ սիրելի հեռուստադի տողներին, միացել եք Ֆորտունա մարզայինին, եթերում բաց սենյակն է, այսօր ձեզ համար մեծ սիրով աշխատելու են Էդգարի եւ Արփինեն։ Վայելիս եւ բարի առավոտ։ Բայլույս սիրելի հեռուստադի տողներ, օրը սքանչելի, օրը գեղեցիկ է եւ պետք է վայելել օրվա յուրաքանչյուր վարկյան անկախ նրանից, թե այն ինչպիսի դրամատրություններ է այսօր ձեզ պարգևել, գուցե եղանակը, գուցե որոշ մարդիկ, բայց ամեն բան մի կողմ ենք դնում, միացնում ենք մեր սիրելի երաժշտությունը եւ պարզապես վայելում ենք, որովհետեւ երաժշտությունը հրաշալի, բուժիչ մեթոդներ եւ հատկություն ունի։ Կրկին բարելույս եւ բարի առավոտ։ Այո, հարգելի հեռուստադիտողներ, եթե ունեք դրամատրության անկում, ապա կան այնպիսի հատուկ երաժշտություններ, դասական երաժշտությունները ավելի շատ, որոնք որ օգնում են մարդկանց դրամատրությունը բարձրացնելուն, եւ այդ եզրահանգմանը եկել են դեռ շատ վաղ ժամանակաշրջաններից, անգամ Աստվածաշնչյան պատմություններում գրված է, որ եթե ինչպես է Դավիթը Իսրայելի Սավուղ արքայի խնդրանքով տավիղ նվագում, ինչից հետո արքայի ինքնազգացողությունը լավանում է։ Պատմության մեջ, սակայն, առաջինը, ով որ գիտականորեն է փորձել այդ փաստը ապացուցել, եղել է Պյութագորասը, որը անգամ այդ երաժշտության օգնությամբ փրկել է մի մարդու կյանքը, ով որ այնքան վատ հոգեկան վիճակում է եղել, որ փորձել է այրել իր բնակարանը, եւ Պյութագորասը կարողացել է այդ երաժշտության օգնությամբ օգնել այդ մարդուն, ինչպես նաեւ Հիպոկրատն է, որը երաժշտական թերապիայի օգնությանն է շատ ժամանակ դիմել, երաժշտության միջոցով նա բուժում է անկնությունը եւ էպիլեպսիան։ Իսկապես երաժշտությունը իր մեծ ազդեցությունն է թողնում Արփինե ջան մարդու առողջության վրա, դեռևս 20-րդ դարասկզբին հայտնի ակադեմիկոս Վլադիմիր Բեխտերևը սկսել է ուսումնասիրել երաժշտության ազդեցությունը մարդու վրա, եւ բազմաթիվ հետազոտությունների արդյունքում նա ապացուցել է, որ երաժշտությունը իսկապես կարող է լուրջ ազդեցություն թողնել մարդու վրա, կարող է հոգտապել հոգնածությունը, դրական հույզեր առաջացնել, դրականորեն ազդել արյան շրջանառության վրա, կարգավորել շնչառությունը, անգամ թեթևացնել կամ բուժել որոշ հիվանդություններ։ Բեխտերևը գտնում էր, որ մայրական շուրթերից հնչող օրոցայինը մեծապես խթանում է երեխայի լիարժեք զարգացման, թե ինչ հետարքիր բան կարող անել մայրական երկը։ Երաժշտական թերապիան կամ երաժշտաբուժությունն այսօր լայնորեն տարածված է ամբողջ աշխարհում, եւ մասնագետները կարծում են, որ յուրաքանչյուր հիվանդի համար անհատական երաժշտություն կա, թեև նրանք կարծում են, որ հատուկ կան երաժշտության տեսակներ, համարներ, որոնք հատուկ հիվանդությունների համար են նախասամաված, օրինակ դա կոչվում են բուժիչ մեղեդիներ։ Այո, եւ հատկապես դասական երաժշտությունը, որ իր ուրույն դերն է, հա, կատարում հենց այդ թերապիայի միջոցով, կան հատուկ երգեր, որոնք որ բարձրացնում են տրամադրությունը, եւ այժմ ես կասեմ, թե որոնք են այդ երաժշտությունները, եւ դուք այդ ժամանակ կփորձեք իրարել եւ կտեսնեք, ձեզ օգնում է թե ոչ։ Մոցարտի թուրքական քայլերքը, Ժորժ Բիզեի Կարմեն օպերայից հատվածներ, Ջուզեպե Վերդիի Աիդա օպերայից հաղթական քայլերքը, Ֆրանց Շուբերտի Ավե Մարիան, Յոհանես Բրամսի Օրորոցային մոռացության են տալիս Տագնապները եւ անհանգստությունը։ Անտոնիո Վիվալդիի սոնատները եւ Ֆրանց Շուբերտի սերենատներն օգնում են վաղ առավոտյան մարդու դրամատրության բարձրացմանը։ Քրիստոֆ Գլյուկի Մեղեդին, Ռոբերտ Շումանի երազանքները, Յան Սիբելյուսի Տխուր Վալսը նույնպես օգնում է բարձրացնել դրամատրությունը, իսկ ահա Արամ Խաչատրյանի դիմակահանդեսը եւ Մոցարտի Դոնժուանը ասում են մեղմում են գլխացավերը։ Կան նաեւ շատ այլ հիվանդություններ, որոնք նույնպես բուժվում են երաժշտության օգնությամբ, եւ այդ հիվանդությունները մենք ձեզ կասենք գեղեցիկ երաժշտական կատարումից հետո։ Գուցե մեր ռեժիսորը նույնպես ունի այդ երաժշտաթերապիայի հմտությունները, եւ նա կարողանա այնպեսի մի բուժիչ բան ձեզ համար միացնել, որ իսկապես կարողանանք բարձրացնել մեր տրամադրությունը եւ փոքրինչ ավելի ապակին մենք։ Բարելույս եւ բարի առավոտ ենք ասում բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզանին, ինչպես տեսնում եք եթերում բաց սենյակն է, եւս մեկ անգամ հիշեցնենք, որ մեզ կարող եք դիտել նաեւ on-line հարթակներում www.fortunatv.am եւ YouTube-յան մեր կայքերում Ֆորտունա 1TV։ Եվ շարունակելով երաժշտության թեման, ուզում ենք արդեն նշել կոնկրետ հիվանդություններ, որոնք իսկապես կարող են բուժվել հենց երաժշտության թերապիայի միջոցով։ Լսելով երաժշտություն, մարդիկ կարող են մեղմել մի շարք ցավեր, օստեոխոնդրոզ, դիսկերի խնդիրներ, անգամ փաստորեն ռեմատոիդ, արթրիտ եւ այլն։ Այն կարող է օգնել միգրենով եւ քրոնիկ գլխացավերով տարապող մարդկանց, նվազեցնելով գլխացավերի հաճախականության տևողությունը։ Երաժշտական թերապիան ծննդավորության ժամանակ
ժամանակ փաստորեն նվազեցնում է ցավերը, հեծանդյան ցավերը եւ փաստորեն կարող է ամբողջական երբով ազգացնել վիրաբույժական ժամանակ ցավերը։ Այո, եւ սա իսկապես այնպիսի խորհուրդ է, որ բոլորը պետք է ընդունեն, որ իսկապես ճիշտ է, քանի որ ապացուցված փաստ է արդեն իսկ։ Եվ այսպեսով հարգելի հեռուստադիտողներ, երաժշտությունը նաև նվազեցնում է արյան ճնշումը։ Հետազոտությունները ցույց են տվել, որ այն մարդիկ, ովքեր ունեն արյան ճնշման հետ խնդիրներ, յուրաքանչյուր առավոտ կարող են 30 րոպե լսել երաժշտություն, հատկապես դասական երաժշտություն, և այսպեսով նրանք կնվազեցնեն արյան ճնշումը։ Գիտեք արդյոք, որ երաժշտությունը կարող է անգամ իր բարերարազդեցությունը թողնել նաև սրտի վրա։ Այո, բրիտանացի և իտալացի մասնակիցները կարողացել են այդպիսի մի գիտափորձ անցկացնել, նրանք հավաքել են երաժշտությանը քիչ թե շատ ծանոթ մարդկանց, որոշակիորեն պատրաստված մարդկանց, և կատարել են վիրահատություններ, և փաստորեն այն ժամանակ, երբ որ միացված է եղել ռոք, նրանց սիրտը սկսել է շատ ավելի արագ բաբախել, անկախ նրանից նրանք այդ երաժշտությունը հավանում են թե ոչ, եւ երբ որ դասական երաժշտություն է միացված եղել, այդ ժամանակ էլ սրտի զարկերը սկսել են ավելի դանդաղ բաբախել, եւ նրանք ասել են, որ սիրտը սկսել է շատ ավելի լավ աշխատել, անկախ հաճախականությունից արագ եղել թե դանդաղ։ Գեղեցիկ և բարձր մակարդակով երաժշտությունը կարող է նաև իմունիտետի բարձրանման խթանիչ հանդիսանալ։ Երաժշտությունը կարող է խթանել իմունային համակարգի բարելավմանը, և գիտնականները բացատրել են, որ երաժշտությունը, հատկապես դասական երաժշտությունը, բարձրացնում է մարդու տրամադրությունը և կանխում է սթրեսին առնչվող կորտիզոլ հորմոնի մակարդակը, որի բարձր լինելը արդեն իսկ խթանում է իմունիտետի նվազմանը։ Այնպես որ մենք պետք է լսենք բարձր մակարդակով ճաշակով երաժշտություններ, և այդպիսով և կվայելենք երաժշտությունը, և առողջապես ավելի առողջ կլինենք, չէ՞, և հոգեպես, և ֆիզիկապես։ Անշուշտ, նշեցիր ֆիզիկական և հոգու մասին, գերմանացի գրող Վիպասան Բետինա ֆոն Արնիմը ասել է, երաժշտությունը միջնորդ է հոգեկան և զգայական կյանքի միջև։ Այո, վայելենք գեղեցիկ երաժշտություններ, և վարձավիրական հարդարումը նույնպես ուղեկցում է երաժշտության, այո, իհարկե, այն նույնպես հաճելի երաժշտություն է, և կարող եք հաճելին օգտակարի հետ համատեղել։ Շարունակում է բացենյակ իր եթերային ընթացքը, հարգելի հեռուստադիտողներ, այսօր ձեզ ենք ներկայացնում երաժշտության հետ կապված հետաքրքիր նյութեր, և չենք կարող չանդրադառնալ նաև Մոցարտի բուժիչ երաժշտությանը, քանի որ դա նույնպես ապացուցված փաստ է, որ հատկապես Մոցարտի երաժշտությունները շատ բուժիչ ազդեցություն են թողնում մարդկանց վրա։ Ստանդարտ IQ թեստերը, որոնք կատարվում են Մոցարտի երաժշտության ներքո, ավելի բարձր մակարդակ են ունենում, և մարդիկ ինտելեկտի առումով ավելի են զարգացած լինում։ Այնպես որ այսօրվանից պետք է սկսենք լսել ավելի շատ Մոցարտի երաժշտություններ։ Անշուշտ, եւ ուզում ենք հիմա խոսել Մոցարտի մասին։ Մոցարտի երաժշտությունը շատ հայտնի է իր բուժիչ հատկություններով, մեծ ազդեցություն է ունեցել մի շարք լուրջ հիվանդությունների բուժման հարցում, սրանց շարքին հատկապես դասում է էպիլեպսիան։ Շվեդիայի հիվանդանոցներում ծննդաբերել պատրաստող մարին խորհուրդ են տալիս լսել Մոցարտի գրած երաժշտությունը, քանի որ շվեդ բժիշկները վստահ են, որ հենց դա է օգնել կտրուկ նվազեցնել մանկահասակ երեխաների մահվան ցուցանիշը այդ երկրում։ Համաշխարհային մակարդակի հեղինակավոր մասնագետների պնդմամբ Մոցարտի երաժշտությունն օգնում է ազատվել ցանկացած հոգեկան խնդիրներից, բարելավում է խոսքը և լսողությունը։ Պաստորեն, այն մարդիկ, ովքեր ընտանիքում կամ մերձավորների մոտ ունեն մարդիկ, ովքեր կան երեխաներ, այսպես ասած, ովքեր ունեն խնդիրներ լսողության և խոսքի հետ կապված, փաստորեն կարող է բարելավել Մոցարտի երաժշտությունը։ Այո, եւ այդպիսի մի հայտնի դերասան կա, որին որ հենց Մոցարտի երաժշտության ներքո բուժել են։ Մոցարտի երկրպագուներից է եղել նաեւ հայտնի բժիշկ Ալֆրեդ Թոմատիսը Ֆրանսիայից, Փարիզից, եւ նրա հիվանդը, այսպես ասած, եղել է երիտասարդ Ժերար Դեպարդյան, ով ժամանել է Փարիզ եւ որոշել է գրավել կինոարվեստը, հա, սակայն Ժերար Դեպարդյան ունեցել է խնդիր աջ ականջի հետ կապված, եւ կակազել է
խոսքի խնդիր նույնպես ունեցել է եւ բժիշկը խորհուրդ է տվել նրան, որ 2 ամիս անընդմեջ լսի Մոցարտի երաժշտությունը։ 2 ամիս անց բացվել է որ դեպարտիայի մոտ աճ ականջի խնդիրը եւ խոսքի հետ կապված խնդիրը իսպար վերացել է եւ նա ճանաչված հայտնի կինոդերասան է դարձել։ Այնպես որ արդեն իսկ ունենք այդ փաստը, որ իսկապես Մոցարտի երաժշտությունը օգնում է։ Հրաշալի է, աշխարհին հայտնի է երազ մի դեպք, երբ արդեն մի ամբողջ կյանք է փրկվել, երբ որ մարդը արդեն ժամեր հաշված սպասում էր, որ պետք է մահանա, բայց ահա հայտնում է Մոցարտի իր սիրելի երաժշտությունը եւ փրկում է կյանքը մարդուն պարգևելով ոչ ավելի ոչ պակաս քան 14 տարվա կյանք։ Փաստորեն 78-ամյա ծանր հիվանդ մարշալ Ռիշելիե Լուի Ֆրանսուա դե Վինրոն, ով արդեն մահվանշեմին իրականայտ եւ անխուսափելի վախճանից մի քանի րոպե առաջ խնդրել է կատարել Մոցարտի իր սիրելի երաժշտությունը եւ երաժշտությունը հնչելուց պահերած մարշալի հետ իսկական հրաշք կատարվել։ Մահը նահանջել է եւ նա ինքնազգացողությունը սկսել է բարելավվել եւ նա, ինչպես նշեցի, 14 տարի շատ ավելի երկար է ապրել, մահանալով 92 տարեկան հասակում։ Ահա կա այսպիսի մի փաստ եւս, որ Մոցարտի վառ եւ բազմազան երաժշտությունը թեթեվացնում է գլխուղեղի աշխատանքը եւ օգնում է հատկապես մաթեմատիկոսներին եւ շախմատիստերին, եւ այսպիսի եզրահանգման է եկել նյարդակեն Սաբան Գորդոն Շոն իր բազմաթիվ ուսումնասիրություններից հետո իհարկե։ Ինչպես նշեցի, թեմատիսը երկրպագու էր Մոցարտի եւ նա անգամ գիրք է գրել նրա մասին, ինչու Մոցարտ, եւ նա այնտեղ ասել է. Մոցարտի ուժը հասանելի չէ որևէ մեկին։ Նրա երաժշտությունն ազատում է հոգին։ Մեղեդիների բուժից ազատությունն այնքան հզոր է, որ Մոցարտին կարելի է համարել կոմպոզիտորներից ամենամեծը։ Գիտնականները պնդում են, որ դասապատրաստման ժամանակ ընդամենը 10 րոպե Մոցարտի ստեղծագործություններից որևէ մեկը ունկնդրելը բարձրացնում է աշխատանքի արդյունավետությունը։ Ահա, անգամ աշխատանքի արդյունավետությունն է բարձրացնում, եւ մենք էլ գուցե այն կտորների ընթացքում մեր ռեժիսորը խնդրենք, այո, միասին Մոցարտի երաժշտությունը եւ լսենք։ Եվ սակայն վերջում մի այսպիսի հակա բան էլ կա, որը որ պետք է շեշտվի, այսպես խոսում ենք, չէ, դասական երաժշտության դրական ազդեցության մասին, սակայն կան դասական երաժշտությունների մեջ հենց այնպիսի երաժշտություններ, որոնք որ ունեն բացասական ազդեցությունը, օրինակ հենց մեկը Սահակա Գովաստ չհնչի, սակայն Շոպենի մի քանի նոկտյուրներ կան, որոնք ընդհակառակը մարդկանց մոտ թուլություն են առաջացնում։ Այնպես որ ինձ թվում է մարդիկ իրենք պետք է ընտրեն, թե դասական երաժշտություններից ստեղծագործողներից որն է հատկապես դրական առումով կարողանում ներգործել իրենց վրա։ Վերջերջո երաժշտությունը ինքնուրույն էներգետիկա է, չէ՞, էներգետիկ մթնոլորտ է ստեղծում եւ դա կարող է մեր ներքին էներգիան խլել եւ ավելացնել։ Այո։ Եվ այսպեսով հարգելի հեռուստադիտողներ, շարժվում ենք առաջ եւ մեր գործընկերուհի Անիի կողմից տեսանյութ պետք է դիտենք այժմ։ Վերադարձանք տաղավար, սիրելի հեռուստադիտողներ, մեր գործընկերուհի Գայանը նույնպես միացել է մեզ եւ ասում ենք բարի լույս։ Սիրով ասում եմ բարի լույս։ Ինչպե՞ս է տրամադրությունը։ Հիասքանչ, քանի որ խոսում եք երաժշտությունից եւ ինչպես կարող եմ ես ցեզ հետ միասին ձեր ինտերակցիայով լավ չլինել։ Ապրես կեց։ Էդգարը սպասում է, որ այդպեսի մի լավ խոսք ասես մեր հասցեին։ Անշուշտ, անշուշտ։ Կարծում եմ ոչ միայն պետք է ասենք երաժշտության ազդեցությունը մարդկանց վրա, այլ Ձեր ազդեցությունը մարդկանց վրա։ Այո, շնորհակալություն իսկապես Գայանը։ Եվ այսօր ինչ թեմա է մեզ համար նախապատրաստել։ Այսօր կխոսենք գերմանացի հանճարեղ, աշխարհի հանճարեղագույն երաժիշտներից Լյուդվիգ վան Բեթհովենից։ Այո, այո։ Նա ծնվել է 1770 թվականի դեկտեմբերի 17-ին, ինչպես գիտենք, Գերմանիայում։ Նրա հանճարը, այսպես ասած, ստեղծագործությունը ավելի ճիշտ դասում են կլասիցիզմի եւ ռոմանտիզմի այդ սահմաններում, սակայն դա կարծում եմ, որ կաղապար չի հանդիսանում այդքանով բնութագրել նրա ստեղծագործական տաղանդը, որովհետեւ իսկապես սահմաններից դուրս է գալիս։ Եզակի այն ստեղծագործողներից է, որ համաշխարհային մակարդակի ստեղծագործող է եւ իսկապես նրա երաժշտության ազդեցությունը, ինչպես նաեւ խոսում էինք Մոցարտից, իսկապես բարերար ազդեցություն է թողնում մարդկանց վրա եւ հոգեբանության եւ չգիտեմ, ամեն ինչից դուք խոսեցիք, կարծում եմ, որ դա վերաբերում է նաեւ Բեթհովենի երաժշտության։ Դու ինքդ եթե ունենաս վատ դրամատրություն, կօգտվես դասական երաժշտություններից։ Անպայման, անպայման։ Հատկապես ինչ ես սիրում լսել։
Վիվալդի եմ շատ սիրում լսել, Մոցարտ եմ շատ սիրում լսել։ Նաև սիրում եմ կարդալ նրանց մասին, շատ եմ սիրում։ Մենք օրինակ կոնկրետ նշեցինք Մոցարտից կոնկրետ դեպքեր, կա Բեթովենի հետ կապված մի պատմություն, որ իր բարերարազություն թողել է։ Տղել անձին, կամ երևույթին։ Քանի որ Բեթովենը այն ստեղծագործողների շարքին է պատկանում, ովքեր որ իրենց վառ անհատականությամբ են հանդես եկել, կարծում եմ, որ շատ հետաքրքիր կլինի մի այլ պրոֆիլից նրան մատուցել, այսպես ասած, և կցանկանայի ձեզ հետ կիսվել մի քանի փաստերով, որտեղ ասվում է, որ Բեթովենի հայրը պալատական երգիչ էր, տենոր Յոհանը, իսկ նրա մայրը հանդիսանում էր պալատական շեֆ խոհարարի դուստերը, այսպիսով նա պալատական կյանքին փոքրինչ ծանոթ է եղել, և նրա հայրը շատ էր նրան ստիպում, որպեսզի, այսպես ասած, նա դառնա Մոցարտ, և անընդհատ ջութակի և կլավեսինի դասընթացների և անընդհատ նրան չափազանց տանջում էր փոքրիկ Բեթովենին, չնայած որ նա տան երեխաների ավակն էր և նրանից փոքր 6 որդիներ էլ կային, այնուամենայնիվ շեշտը դրել էր հայրը հենց նրա վրա և անընդհատ տանջում էր, որպեսզի կլավեսին և ջութակ սովոր, և շատ հաճախ գերհոգնածությունից և այդ վիրավորանքից, հոր վերաբերմունքի վիրավորանքից նա շատ հաճախ էր տնից փախչում։ Շատ հետաքրքիր փաստ կա կախված Բեթովենի սուրճ պատրաստելու հետ, ասում են, որ նա 64 հատիկից ամեն անգամ սուրճ էր պատրաստում։ Հենց 64 հատիկից։ Այո, չգիտեմ ինչի հետ է կապված, բայց 64 հատիկից էր սուրճ պատրաստում։ Շախմատի հետ սերունեցել է Բեթովենը։ Գուցե։ Խաղաթղթակի քանակը նույնպես 64-ը։ Այո, 64-ը։ Կարծում եմ, որ նա մաթեմատիկայի հետ սեր չի ունեցել, որովհետև ասում եմ, որ նա այդպես էլ չսովորեց բազմապատկել։ Այնպես որ այն մարդկանց է դա վերաբերում, ովքեր մինչև հիմա բազմապատկել չգիտեն։ Աղանդը կուտակել է և արտահայտել երաժշտությանը։ Այո, և շատ հետաքրքիր է, չէ՞, որ ասում են մաթեմատիկայի մացողները երաժշտություն շատ լավ գիտեն, որովհետև շատ գիտ գիտություններ են, եթե որպես գիտություն վերցնենք, և շատ հարում են միմյան, սակայն նա բազմապատկել չի իմացել։ Սակայն բացառություններ լինում են, շատ հետաքրքիր պատմություն կա նրա ստեղծագործելու ընթացքի վերաբերյալ, ասում են, որ նա ստեղծագործելուց առաջ գլուխը կոխել է սառցե ջրի մեջ։ Որպեսզի թարմ մնա։ Եթե շատ խառն է եղել, որպեսզի այսպես կրկոլ և նա բազմաթիվ խառը իրադարձություններ կատարվել գլխում, կոխել է սառը ջրի մեջ, ամեն ինչ հանդարտվել է, սել է դասական իրադարձությունը։ Բեթովենի նկարները դուք ընդհանրապես տեսել եք, որ գզգզված մազերով, շատ հետաքրքիր արտաքինով, և միշտ ասում են, որ նա թափթփած է եղել իր արտաքին։ Ինչ տեսնախառը դիտյակի մոտ է։ Այո։ Եվ ասում են, որ մի անգամ իր այդ հախուռն բնավորությամբ հանդես գալով հանրային միջավայրում, մի անգամ նվագում է և տեսնում է, որ ինչ-որ մեկը իր կնոջ հետ խոսում է, և նա դադարեցնում է նվագելը և ասում է, այս խոզերի համար ես չեմ նվագի։ Խանութը երել։ Կարծում եմ, որ այդ։ Այստ պաստերից ելնելով ենթադրում ենք, որ բավականի։ Սակայն մենք իհարկե բոլորս գիտենք, որ Բեթովենը ներքին ականջի հետ կապված խնդիր է ունեցել, և ապսոս 26 տարեկանից արդեն սկսվել է նրան մոտ այդ բարդությունները, և նրան իհարկե ուղարկել են այնպիսի քաղաք բժիշկները, որտեղ որ ամեն ինչ հանգիստ էր, լռություն էր, սակայն Բեթովենը նկատում էր, որ այն ամենայնիվ իշխանության դեմ ոչինչ չի կարող իզորու լինել, և այդ բուժման ընթացքում նա առանձնանում է, անթատ փակվում է իր սենյակում, և 32 տարեկանում վերջնականապես ցավոք կորցնում է իր լսողությունը, սակայն այդ շրջանը, որքան էլ որ պարադոքսալ թվա, հենց այդ շրջանում է, որ նա իր ամենալավ և ամենասիրելի, ամենագեղեցիկ ստեղծագործություններն է կարողանում աշխարհ բերել։ Մենք մեր եթերների ընթացքում բացառիկ փաստեր այդպիսին ներկայացրել ենք, որ Բեթովենը իր լավագույն ստեղծագործությունները հենց գրել է այն ժամանակ, երբ որ լսողությունը իսկ վերացել է նրա մոտ, այո։ Այո, և շատ հետաքրքիր փաստ ևս, որ նրա ուսուցիչը ասել է, որ վերջնական իր այդ ուսման արդյունքում ասել է, որ այս տղան ոչինչ չի սովորել և ոչինչ էլ չի սովորելու։
Միջալուծան սովորեցնելու է, սովորեցնելու է։ Նույն ես հանգում իմ միջալուծ եղել նաև Վերդի համար, երբ որ ասում է շատ տարիքի այդ պատմությունը, ասում է այն դպրոցը, որ մերժեց պատանի Վերդին ընդունվել այդ դպրոցը, հետո հենց այդ դպրոցը պատիվ ներկրելու մեծ այն Ջուզեպե Վերդի անունը։ Երբեմն կարող են գնահատականները, միշալուց իմ հետ կապված նույնպես գնահատական եղել, չեմ ուզում անուն հնչեցնել, արդեն վաստակավոր արտիստուի Հայաստանում, ասեց, որ խնդրեմ, թատերական բնագավառում դու գործ չունես անելու, գնա, բայց հետո իհարկե այդ մարդը հպարտանում էր իր նախկին աշակերտով։ Այնպես որ պետք է երբեմն զգուշ լինել, եթե անգամ ինչ-որ առնում մենք այսպես հորետես ենք ինչ-որ անձի հետ կապված, մենք պետք է ամեն դեպքում չարտաբերենք, որովհետև շատերը կարող են հաղթարել այդ Ռուբիկոնը անցնել և ապացուցել ինչ-որ բան, շատերը կարող են կոտրվել և չանցնել։ Ամեն դեպքում շատ բաներ մեր եզրահանգմամբ կարող է թյուր լինել և պետք չէ դա արտահայտել։ Ես մեկ հոգու Բեթովենի դեպքում նույնպես հասկանում ենք, որ ամեն դեպքում տարօրինակություն և հանճարը իր այդ փոխկապակցած բաներն են և արդյունքում Բեթովեն։ Այո, շնորհակալություն ենք հայտնում Գայանե քեսադաշտիր նյութի համար, այո։ Իսկ մենք հարգելի հեռուստադիտողները շարժվում ենք առաջ և երաժշտական ընդմիջումից հետո կվերադառնանք տաղավար։ Գրքին ասում ենք բարելույս և բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինին, բայց սենյակը շարունակում է իր գործունեությունը և այսպիսով այս բաժնում ձեզ ենք ներկայացնելու Կոմիտասի կենսագրությունը։ Կոմիտասի իսկական անունն է Սողոմոն Գևորգի Սողոմոնյան, որը ծնվել է 1869 թվականին Քյոթահիայում հոկտեմբերի 22-ին։ Վաղ տարիքում է որբացել 1881 թվականին, երբ ընդամենը 12 տարեկան է եղել, և Քյոթահիայի հոգևոր առաջնորդ Գևորգ Վարդապետ Դերցակյանի հետ մեկնում է Սուրբ Էջմիածին և ուսանում Գևորգյան ճեմարանում։ Իսկ արդեն 1895 թվականին Կոմիտասը մեկնում է Թիֆլիս, ձեռնադրվում է Վարդապետ և Մակար Եկմալյանի մոտ հարմոնիա է ուսումնասիրում, սովորել է նաև Բեռլինի Հումբոլդտի համալսարանում, որից հետո փորձել է կիրառել իր այդ սովորածը ազգային երաժշտություններ ստեղծելու մեջ։ Կոմիտասը համարվում է ժամանակակից դասական երաժշտության հիմնադիրը, ինչպես նաև որպես երաժշտական էթնոգրաֆիայի ռահվիրաններից մեկը։ Այդ 2015 թվականի հունվարի 29-ին Երևանում Կոմիտասի անվան զբոսայգու մտեղի ունեցավ Կոմիտասի թանգարանի բացումը, ինստիտուտի բացումը, որը կառուցման որոշումը կայացվել էր դեռևս 2013 թվականի Հայաստան համահայկական հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նիստում, Հայաստանի Հանրապետության նախագահի խորհրդի առաջարկի հիման վրա։ Ի դեպ 1903 թվականի վերջին 3 տարվա հավաքագրումներից հետո լույս է տեսել ժողովրդական երգերի 1000 ու մի խաղ հավաքածուն, խոսքը իհարկե Կոմիտասի մասին է, հավաքագրման հարցում նրան օգնեց Մանուկ Աբեղյանը։ Այդ հավաքածուի երկրորդ տպագրությունը տեղի ունեցավ 1904 թվականին, իսկ 1905 թվականին հրատարակվեցին ևս 50 երգեր։ 1903 թվականի աշնանը Թիֆլիսից Էջմիածին է հասնում Ջիվանին իր խմբով, և դա էլ պատճառ է դառնում, որպեսզի Կոմիտասը իր սաներին նաև տեղեկացնի, ինֆորմացնի աշուղական երգերի մոտիվների մասին և ավելի հարստացնի նրանց պատկերացումները աշուղական երգի մասին։ Եվ 1904 թվականին իշխանուհի Մարիամ Թումանյանը Կոմիտասին է ուղարկում Հովհաննես Թումանյանի բանաստեղծություններ հատորը 1903 թվականին տպված և առաջարկում օպերա գրել Անուշ պոեմի հիման վրա, նա ձեռնամուխ եղավ այդ երգի կատարմանը, բայց ցավոք սրտի նա այն չկարողացավ ավարտին հասցնել։ Այո, եւ 1905 թվականին Էդգարն արդեն որոշում է ճեմարանից դուրս գալու մասին, քանի որ գտնվում էր ֆիզիկապես ծանր արդեն վիճակում, 1906 թվականին արդեն վերջնականապես հրաժարվում է, հա, ճեմարանում դասավանդելուց եւ մեկնում է այդ դեկտեմբերին սկսում է հայ ժողովրդական եւ հոգեվոր երգերի մշակումներով համերգները Փարիզում։ Իսկ 10 թվականի սեպտեմբերին Կոմիտասը ժամանում է Կոստանդնուպոլիս, Կոստանդնուպոլսում ստեղծում է Գուսան երգչախումբ 300 հոգուց բաղկացած, նրա բազմաթիվ դասախոսություններ եւ համալիքներ է ունենում ամբողջ Եվրոպայում, Թուրքիայում եւ Եգիպտոսում, ներկայացնելով հայ հոգեվոր երաժշտությունը, հայ դասական երաժշտությունը։ Նրա ուսանողներն են եղել Բարսեղ Կանաչյանը, Միհրան Թումաճյանը, Վարդան Սարգսյանը, Վաղարշակ Սրվանձիտյանը, Հայկ Սեմերջյանը։ Երաժշտության տեսության դասեր են նրանք առել Կոմիտասից եւ համարվում են Կոմիտասյան 5 սաներ։ Երգչախմբի առաջին համերգը տեղի է ունեցել 1910 թվականին Պտի Շանի ձմեռային թատրոնում։
Իդեպ մենք նշում ենք 1915 թվականի ապրիլի 24-ը որպես մեր մեծ եղեռնի ողբերգության տարեթիվ, բայց մինչև այդ շատ մեծ կոտորածներ է եղել, հատկապես այդ օրը նշում են 600 մտավորականների հետ կապված, որովհետև 600 մտավորականներ աքսորվեցին եւ նրանց մեջ նաեւ Կոմիտասը, նա այդ օրը աքսորվեց Չանղար Կոստանդնուպոլսից 800 կիլոմետր հեռու է, բայց փառկաստո որ եվրոպական եւ ամերիկյան դեսպանների միջնորդությամբ նա աքսորից հետ է վերադարձվում Կոստանդնուպոլիս, բայց արդեն այն տեսանները, որ նա տեսել էր ճանապարհին, բավական լուրջ վատ առնու ազդեցություն են թողնում նրա հոգեվիճակի վրա։ Աքսորից վերադառնալուց հետո Կոմիտաս վարչապետի առողջական վիճակը կտրուկ վատանացավ։ Երնի կստմնելի դրվագներ իր աշխատանքի կորուստները ցաներ ազդեցին վարչապետին ու զգայուն ներաշխարի վրա, փաստորեն նաև նա շատ գործերից կորուստ է եղել։ Նա թողած վերջին գրության մեջ, երբ բորբոքված ուղղում դեռ չէին մարել գիտակցության վերջին կայծերը, հնչում է անելաներության ու խոր հուսահատությունը։ Վարչապետի մոտ ականհայտորեն խորանում էին հետապնդման մանիայի ախտանշանները և ըստ ուշագրիչների յուրաքանչյուր ցնցում եւ ձայն սարսափեցնում էր նրան։ Ահա ինչ մեծ ցնցումը կան ցնցումը ապրել եւ դա անդառնալի հետ է թողնել մեծ վարթապետին։ Եվ վարթապետին թվում էր, թե թուրքերն անընդհատ հետապնդում են Իրան եւ այդ վիճակն այնքան է ծանրանում, որ 1919 թվականին նրան տեղափոխում են Փարիզի հոգեբուժարան, իսկ 22 թվականին միջնորդություն է տեղի ունենում եւ Վիլ Ժուիֆի հոգեբուժարան են արդեն տեղափոխում վարթապետին, սակայն 1935 թվականի հոկտեմբերի 21-ի առավոտ յան ժամը 6-ին նա մահանում է, իսկ հայ արդեն 1936 թվականին աճյունը փոխադրում են Երևան եւ թաղվում է Կոմիտասի անվան Պանթեանում։ Եվ այսպիսով հարգելի հեռուստադիտողներ, մի փոքր տխուր ավարտեցինք, հա, այս բաժնի թեման, սակայն փոքրիկ ընդմիջումից հետո կվերադառնանք եւ արդեն կներկայացնենք Կոմիտասի ժառանգությունը։ Իսկ այժմ երաժշտություն Ֆորտունայի եթերում։ Մենք կոմի չենք կարող խոսել երաժշտության մասին, ազդեցության մասին եւ չխոսել մեր մեծ Կոմիտասի մասին, թեև տխուր հուշ է հիմնականում նրա հետ։ Այո։ Գնացինք։ Խոսելով Կոմիտասից ցանկանային մի փոքրիկ բան ներկայացնել, մի փոքրիկ պատարիք Հովարեկ Սարից, իհարկե ներողություն եմ խնդրում երաշտագետներից, եթե ելևեջներ կան, որ սխալ տեղում կանեն, որովհետև բավական ժամանակ է անցել, երբ որ ինստիտուտում սովորել եմ այս երգը։ Ես եւ հեռուստադիտողը մեծ աճիկով կլսենք քեզ։ Հովարեկ Սարեր ջան, Հովարեկ իմ դարդին դարմանարեք, սարերը ով չեն անում, սարերը ով չեն անում, իմ դարդին դարմանանում։ Շնորհակալ ենք Էդգար, իսկապես շնորհակալ ենք գեղեցիկ կատարման համար։ Հեռուստադիտողը հաստատ նույնպես հավանեց։ Եվ այսպիսով հարգելի հեռուստադիտողներ, չենք կարող չնշել Կոմիտասի այն ազնանվեր գործը, հավաքչական ու գիտական աշխատանք, որը կատարել է հայ երկարվեստի բնագավառում 1950-ական թվականներից։ Նրա ձեռագրերը Փարիզից տեղափոխվել են Երևան, սակայն հիվանդության վատ պայմանների հետևանքով շատ-շատ է տուժել, հա, այդ գիտական աշխատանքները նրա։ Նա ժողովրդական երգերը գրառել է ազգագրագետի վարպետությամբ, ինչպես ասվում է, գեղագետի պահանջկոտությամբ եւ գիտնականի վերլուծական դիտողականությամբ։ Ահա այսպես են նկարագրել նրա այդ գործունեությունը եւ մենք չենք կարող այդ փաստը մի կողմ դնել։ Նա 4000 գեղչկական երգեր է, հա, ստեղծել, հայ ժողովրդական երգարվեստի անթոլոգիան են դրանք համարվում։ Կոմիտասը տեսական աշխատություններում բացահայտել է ժողովրդական երաժշտության կենսական հիմքերը, բնութագրել է հայ երգի գեղագիտական արժանիքները եւ վերլուծել է տեսակները, երաժշտության տեսակները։ Նա հիմնականում գրել է մեներկային եւ
խմբերկային երգեր եւ որոնք սերում են ժողովրդական կամ հոգեվոր, հա, սկսնախփյուրներից եւ այսպիսով նրա երգերից է Արգետս բաբելացված սաղմոսը, ուր ես գալի այ գարուն կանտատը, մութներ երկինքը ռոմանսը, գարունա կակավի երգը, քելեր ցոլեր, լոռու գութաներք, անտունից Իրանի ցար, Կոմիտասը դիմել է նաեւ այլ ժանրերի, հա, փորձել է նաեւ այլ ժանրերի մեջ օգտագործել այդ հանճարը եւ այսպիսով եզակի է նրա դաշնամուրային բարերը, որտեղ կիրառել է ժամանակի համաշխարային երաժշտության համար նոր եւ խիստ ինքնատիպ միջոցներ։ Քնարական կենցաղային Անուշ ըստ Թումանյանի, երգիտական կենցաղային քաղաքավարության վնասներ ըստ Հակոբ Պարոնյանի, պատմահայրենասիրական Վարդան հավանաբար ասվում է ըստ Ռաֆայել Պատկանյանի եւ դյուցազնահերոսական Սասուցի Դավիթ օպերաների ստեղծումը Կոմիտասի մոտ ցավոք մնացել է անավարտ։ Այսինքն նրա փորձերը, հա, երաժշտության այլ ուղղությամբ գնալու ցավոք կիսատ են մնացել։ Հսկացավալ է եղել նրա աշխատանքը հավաքագրման հարցում, նա ոչ միայն ստեղծել է, այլ նաև բազմաթիվ, ինչպես նշեցիք, գեղչական երգեր, նաև ժողովրդական երգեր հավաքագրել եւ կարողացել է մշակել նրանք։ Վարդան օպերայի մի քանի ուրվագրերով, Սասունցի Դավթի մի քանի փոքր դրագով սահմանափակվում են, մեզ ասած, ձեռագրի նյութերը ցավոք սրտի, ուսումնասիրությունների համաձայն Կոմիտասն ավարտել է քաղաքավարության վնասներ օպերայի առաջին երկրորդ մասերը, մասամբ երրորդի պատկերները։ Մեզ են հասել հատվածներ Անուշից, որոնք վկայում են օպերայի վառ ազգային ուղղվածության մասին։ Կոմպոզիտորն օգտագործել թե գեղչական մեղեդիներ, եւ թե ինքն է գրել ժողովրական երգի նման պարզ մաչելի մեղեդիներ։ Օպերայում կան երկու ավարտված վոկալ հատվածներ, որոնց համար Կոմիտասն օգտագործել է նաեւ գուսանական երգեր։ Անտունին խորը հոգեբանական ստեղծագործություն է, որտեղ նկարագրվում են տնավեր, վանդուխտի ապրումները, իղձերն ու կարոտը։ Երաժշտության եւ պոեզիայի օրգանական միասնության շնորհիվ Կոմիտասը ստեղծել է հայ բանդուխտի արտակարգ ուժով համակված կերպարը։ Մեղեդին աչքի է ընկնում հուզական լարվածությամբ եւ դրամատիզմով, իսկ հաճախակի հանդիպող պաուզաներին հարաճանք են հիշեցնում։ Անտունի հարուստ եւ ծավալուն ձևը օշտված ներքին միասնական զարգացմամբ թույլ է տալիս խոսելու երկային ժանրի սիմֆոնիզացիայի մասին։ Հիմնական կերպարի բացահայտմանը նպաստում նաև դաշնամուրային նվագակցությունը, այն աչքի ընկնում մեծ ձայնածավալով կոմպոզիտորն ազատորեն օգտագործում է թե ստորին եւ թե վերին ռեգիստրները, ստեղծելու խորը ու միասնական թափանցիկ հնչողություն այս ստեղծագործության մասին Կլոդ Դեբյուսին գրել է։ Մեծ հանճարի գրիչը չի համանափակվել միայն երաժշտությամբ, Կոմիտասը 13 մանրաստեղծությունների հեղինակ է, սակայն դրանք վարտապետի կենթանության օրոք չեն տպագրվել։ Կոմիտասն իրեն չէր համարում կոչունավոր բանաստեղծ, նա գրում էր ինքն իր համար. «Քեզ չսիրել, գեհեն կորել, ու կրակով հոգին փորել, քեզի սիրել դրախտ երթալ ու վարդերով քնանալ»։ Իդեպ, քանի որ բանդխության մասին այս երգը եւ ովքեր դիտել են, տեսել են Ավգարդը պիտոխատեցի ներկայացումը, ես այն ժամանակ, քանի որ իմ կերպարն էլ չէ, բանդուխտ էր գնացել էր տարերը փնտրելու վերելու, այնտեղ մի հատված մի փոքր պարզապես կտոր էի, այսպես ասած, զուլված, բարերը չկար, բայց զգացողության հետ զուլված մի փոքր գիրաշտական համար էի անում հենց Անտունից։ Այո, ճիշտ է։ Եվ այսպիսով, հարգելի հեռուստատիտողներ, շարժվում ենք առաջ, տեսնենք թե այս բաժնում ինչ է ներկայացնելու, չէ՞, մեր ռեժիսորը։ Անշուշտ։ Այո։ Իր մեր ռեժիսորը հասած ադբան չի ներկայացնում։ Այսօրվա եթերաժամի վերջին բաժնում են գտնվում, հարգելի հեռուստադիտողներ, շատ հետաքրքիր ինստրումենտներ մենք մատուցեցինք ձեզ։ Հիշեցնենք եւս մեկ անգամ, որ չեք կարողացել հետևել մեզ YouTube online հարթակով, կարող եք հետևել www.fortunatv.am եւ YouTube-յան մեր կայքերում fortunatv.am։ Իսկ այս բաժնում, հարգելիներս, ձեզ ենք ներկայացնելու երաժշտության մասին հետաքրքիր աֆորիզմներ եւ առաջինը կներկայացնի Էդգար։ Եվ առաջինը հենց հեղինակը Կոմիտասն է, հայ երաժշտություն իր մեջ կսունցանե ոքին իսկ ցեղին, որովհետև երաժշտությունը ամենեն մաքուր հայելին է ցեղին։ Հաջորդը, հարգելիներս, հայն ունի ինքնուրույն երաժշտություն։ Յուրաքանչյուր ազգի երաժշտությունն իր ազգի հնչական ելևէջներեն կծնի ու կծավալվի։ Հայ լեզուն ունի իր հատուկ հնարավորությունը, ուրեմն եւ համապատասխանող երաժշտությունը։ Երաժշտությունը սերտում են դասասենյակներում, իսկ երաժիշտ դառնում են հրապարակներում։ Երաժշտության մեջ, ինչպես շախմատում, թագուհին, այսինքն մեղեդին, օժտված է առավելագույն ուժով, բայց վճռական նշանակություն ունի թագավորը, այսինքն ներդաշնակություն։ Երաժշտությունը ոչ մաթեմատիկա է, ոչ ֆիզիկա, այլ միջանկյալ ինչ-որ մի բան։
Հետևյալ խոսքերը, որ կասեմ, պատկանում են Հովհաննես Թումանյանին. Բանաստեղծը միայն մարմին է տալիս իր մտքերին ու զգացմունքներին, և իր ոգևորություններով կենդանության շունչ է շնչում նրան։ Որ նա ապրի մշտապես, բայց որ նա թրչի, դրա համար նրան թե վերեն հարկավոր, իսկ թե վերառնել նա կարող է միայն կախարդական աշխարում, որ կոչվում է երաժշտություն։ Բոլոր արվեստների մեջերքերի վրա ամենամեծ ազդեցություն թողողը դա երաժշտությունն է։ Երաժշտությունը ամբողջ մարդկության ծանոթ մայրենի լեզուն է։ Երաժշտությունը կախարդանքի ամենաուժեղ դասարանն է։ Այո, թերևս դուք կարող եք ընտրել, հա, թե երաժշտությունը ձեզ համար ինչ նշանակություն է թողնում։ Մենք փորձեցինք մատուցել հետաքրքիր նյութեր, թե երաժշտությունն իր թե որպես հոգեթերապիայի միջոց, թե ուղղակի ներկայացրեցինք այնպիսի կոմպոզիտորների երաժշտությունների մասին, որոնք որ դուք արդեն իսկ փորձեք լսել։ Շնորհակալություն ենք հայտնում Ֆորտունա Մարզայինը ընտրելու համար։ Յուրաքանչյուր աշխատանքային օր միանում ենք Ֆորտունա Մարզայինին, և առավոտյան բացսենյակը ձեզ միշտ բարձր տրամադրություն է փոխանցում։ Լսեք երաժշտություն, թեև հաճախ կարող է ձեզ համար ամենահաճելի երաժշտությունը լինել ձեր սիրելի ձայնը, իսկ ձեր ձայնը ինչ-որ մեկի համար դառնալ երաժշտություն, այնպես որ վայելենք այդպիսի նման գեղեցիկ երաժշտություններ մեր ներկայությամբ, զարթանք ինչ-որ մեկի կյանքը, և ուշի բնականաբար կյանք կարող է զարթալ մեր կյանքը, նրա ներկայությունը, և դա կարող է դառնալ մի գեղեցիկ և համահունչ երաժշտություն։ Մնացեք երաժշտության հետ, և մնացեք բարյաց։